Բարև ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, դուք տեսնում եք ոնց են այդ նորաձևերը ժողովրդին խաբում։ Սրանք մի հատ տենց բան են վերցրել նշաձող, շատ բարձր էլի, խաբնվել են իրենց փողերին։ Մտածում են, թե իրենց փողերով Հայաստանում քաղաքական հարց են լուծելու, բայց չեն հասկանում, որ իրենց փողերը ժողովուրդը մտցնելու է կաչաղակի բունը։ Դե հասկացաք մոտավորապես ինչի մասին է խոսքը։ Ուրեմն ինչ են ասում, ասում են մի դրամով մեր վարչապետի թեկնածուն կամ իրենց վարչապետը մի դրամ աշխատավարձով աշխատելու է 10 տարում 10 դրամ։ Այդ կարող է ջոգել եք հայ ժողովուրդը ձեր պիսրին, բերելու է իրան ղեկավար։ Այդ մարդը ոնց կարող է մի օր էլ ասեք զապոյա քշելու, ասենք իրա պադավատը լինելու է կամ ուղեկցողները լինելու են բաներ, չգիտեմ, եսիմ ինչեր, զապով այթալու գործի, հա, կարող է մի օր տենց բան անեք էլի, հայտարարություններ անեք։ Չեք ջոգում, որ դուք ցայտնոտի մեջ եք։ Դուք գիտեք ձեր պարտության մասին, դուք վստահ եք, որ այն ինչը որ ասում եք ժողովրդին, իրագործելի չէ։ Դուք շատ վստահ եք, որ այդ ամենը ինչը որ ասում եք, այդ ձև չի լինելու։ Ժողովուրդն էլ շատ վստահ է, որ դուք ուղղակի ոչ իշխանություն եք ունենալու Հայաստանում, ոչ անհանգստություն ունի իր մեջ, որ վդրուգ դուք կգաք իշխանության, չէ, չկա նման անհանգստություն, բացարձակ։ Ուղղակի առանց այն էլ ձեր գոյություն չունեցող ուժը ուղղակի հիմնահատակ թաղում եք, չխաբնվեք ձեր փողերին։ Ձեր փողերը Հայաստանում քաղաքական հարց չի կարա լուծի, որովհետև ժողովուրդը շատ լավ գիտի դուք ով եք ու շատ լավ այդ փողի համը, այդ վատ համը ժողովուրդը իր մաշկի վրա զգացել է։ Նենց որ կպեք գործերներին։